Բարի երեկո, եթերում լուրերի հետքերով թողարկումն է, առանձնացրել ենք օրվա ամենակարևորը մեր հեռուստադիտողի համար։ 2020 թվականի այսօրը Ադրբեջանը լայնածավալ պատերազմ սկսեց Արցախի և Հայաստանի դեմ։ Պատերազմական գործողությունները ծավալվեցին ամբողջ ճակատով։ Ադրբեջանը օգտագործում է ժամանակակից զինտեխնիկա, անօդաչու թռչող սարքեր, ծանր հրետանի, ռազմական ավիացիա և օտարերկրյա վարձկաններ։ Պատերազմի հետևանքով ըստ պաշտոնական հաղորդագրության զոհվեց 3781 մարդ։ Քաղաքացիական բնակչությունը ևս կրեց ծանր հետևանքներ։ Ավերվեցին բնակավայրեր, ենթակառուցվածքներ, տասնյակ հազարավոր մարդիկ դարձան անօթևան։ Պատերազմը տևեց մինչև 2020 թվականի նոյեմբերի 9-ը, երբ Ռուսաստանի միջնորդությամբ ստորագրվեց եռակողմ հայտարարություն։ Դրա արդյունքում հայկական կողմը կորցրեց Արցախի հանրապետության մեծ մասը, ներառյալ Շուշին։ Այս պատերազմը Հայաստանի և Արցախի համար դարձավ դառնագույն էջ։ Այն փոխեց նաև տարածաշրջանի ռազմաքաղաքական հավասարակշռությունը և դարերից եկած ազգային ինքնագիտակցության մեջ թողեց խորը վերք։ 44-օրյա պատերազմը ազգային ողբերգություն է, որի ընթացքում Հայաստանը կորցրեց իր լավագույն որդիներին ու դուստրերին։ Հազարավոր երիտասարդներ ընկան հայրենիքի պաշտպանության ճանապարհին, հազարավոր ընտանիքներ մնացին կիսատ։ Ամբողջ ազգը կրեց ծանր հոգեբանական, մարդկային և տարածքային մեծ կորուստներ։ Այս պատերազմը ցույց տվեց նաև հայ ժողովրդի տոկունությունն ու ինքնազոհաբերությունը, բայց միևնույն ժամանակ արձանագրեց այն դառը իրողությունը, որ պատերազմը միայն հերոսություն չէ, այլև կորուստների ու ցավի անվերջանալի շղթա։ 44-օրյա պատերազմը հայության համար մի էջ էր, որտեղ միախառնվեցին հերոսությունն ու ցավը, հավատը ու կորստի անասելի դառնությունը։ Այսօր Հայաստանը, չնայած ծանրագույն մարտահրավերների, փորձում է թոթափել ցավերը ու ապրել հանուն գալիքի ու վաղվա օրվա։ Ազգային ժողովում վարչապետին կրկին իմպիչմենտ հայտնելու փորձով լսումներ են։ Քննարկվում է ազգային ճգնաժամի և կառավարման ձախողման մասին ԱԺ հայտարարության նախագիծը։ Այս անգամ Հայաստան խմբակցությունը իր ստորագրություններն է փոխանցել Պատիվ ունեմ խմբակցությանը, իսկ Պատիվ ունեմը վարչապետի թեկնածու է առաջադրել Մասիսի համայնքապետ Դավիթ Համբարձումյանին։ Իշխան Սաղաթելյանը հույս է հայտնել, որ հնարավոր կլինի կարճ ժամկետում հավաքել պակասող ստորագրությունները և խորհրդանում նախաձեռնել վարչապետ Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթաց։ Պատիվ ունեմը կոչ է անում բոլոր քաղաքական ուժերին, քաղաքացիական հասարակությանը և անհատ քաղաքացիներին, ովքեր հավատում են Հայաստանի ապագային, միավորվել իշխանափոխության այս պահին ամենաիրատեսական եղանակի՝ վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացի շուրջ։ Փոփոխությունների ժամանակը հիմա է, նախքան վերահաս և հնարավոր է կործանարար նոր աղետները, նշել են խմբակցությունից։ Քաղաքացիական պայմանագրից էլ հայտարարում են, ընդդիմադիրները կրկին ձախողելու են, ՔՊ-ից բացառում են, թե կմիանան Փաշինյանին իմպիչմենտ հայտնելու գործընթացին։ 9 ամսվա կոմայից հետո 59 տարեկանում մահացել է հեռուստահաղորդավար կինոռեժիսոր Տիգրան Քեոսայանը։ Ռեժիսորը սրտի լուրջ խնդիրներ ուներ։ Տիգրանն երեկոյան գնաց Արարչի մոտ։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր աղոթեցին։ Խնդրում եմ հիմա չզանգահարեք ինձ կամ իմ ընտանիքին։ Շնորհակալություն բոլորիդ, հեռագրել է նրա կինը, լրագրող Մարգարիտա Սիմոնյանը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ցավակցություն է հայտնել Տիգրան Քեոսայանի ընտանիքին և ընկերներին։ Պուտինը Քեոսայանին անվանել է բացառիկ տաղանդավոր և իմաստուն մարդ։ 2025 թվականի հոկտեմբերի 1-ից Ռուսաստանի Դաշնության ավտոմոբիլային սահմանային անցման կետերում, այդ թվում Վերին Լարսի անցման կետում, կիրառվելու է մուտքի ամսաթվի և ժամի ամրագրման էլեկտրոնային համակարգ։ Էլեկտրոնային հարթակը հնարավորություն է տալիս իրականացնել Ռուսաստանի Դաշնությունից ելքի ժամանակ Վերին Լարսի անցման կետ ժամանման օրվա և ժամի ամրագրում։ Կոմիտեն նաև հայտնում է, Ռուսաստանի Դաշնության գործընկերները առաջարկում են, որ օտարերկրյա, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ավտոմոբիլային բեռնափոխադրում իրականացնողները էլեկտրոնային հարթակում նախապես իրականացնեն անձնական աշխատասենյակների և տրանսպորտային միջոցների քարտերի գրանցում, ինչի համար անհրաժեշտ է գրանցվել էլեկտրոնային հարթակում, հաստատել էլեկտրոնային փոստը և հեռախոսահամարը, ստանալ հաստատում տվյալների ստուգումից հետո, ստեղծել տրանսպորտային միջոցի քարտ, կցելով տրանսպորտային միջոցի հաշվառման փաստաթղթի պատճեն և տվյալների ստուգումից հետո ստանալ հաստատում։ Փարաքարի համայնքապետ Վալոդյա Գրիգորյանի սպանության գործով ձերբակալվել է Նարեկ Օհանյանը։ Իրավապահները խուզարկություններ են կատարել Վալոդյա Գրիգորյանի սպանության գործով գլխավոր կասկածյալի տունը։ Նշենք, որ Նարեկ Օհանյանը այս տարվա փետրվարի 5-ին Մերձավանում հնչած կրակոցներից սպանված Գրիգոր Օհանյանի եղբայրն է։ Գրիգոր Օհանյանը ՔՊ-ական Մհեր Ախտոյանի հորաքրոջ որդին է, սպանվել էր հենց իր ծննդյան օրը։
Ժողովուրդ օրաթերթը գրել է. ասում են մարդասպանը Վալոդյա Գրիգորյանին սպանելու համար պատահական օր չի ընտրել, այլ հարազատ եղբոր ծննդյան գիշերը։ Վալոդյա Գրիգորյանի եղբայրը սպանված Գրիգոր Օհանյանի սպանության գործով մեղադրյալներից մեկն է ու գտնվում է տնային կալանքի տակ։ Ժողովուրդ օրաթերթը փարաքար խոշորացված համայնքում նկատեց եւ նկարահանեց, որ Մերձավարում 7 ամիս առաջ սպանված ՔՊԱ Մհեր Ախտոյանի հորաքրոջ որդու Գրիգոր Օհանյանի տունը իրավապահները վերահսկում են։ Հատկապես նշանակետում պետք է լինի Գրիգորյանի եղբայրը Նարեկ Օհանյանը։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 23-ին ժամը 23:50-ի սահմաններում կրակոցներ են հնչել Մերձավանում։ Սպանվել է փարաքարի համայնքապետ Վալոդյա Գրիգորյանը եւ ընկերը ոստիկանության օպերլիազոր Կարեն Աբրահամյանը, իսկ մեկ վիրավոր տեղափոխվել է հիվանդանոց։ Վերջինս արդեն գիտակցության է եկել եւ հարցաքննվել։ Դեպքի առթիվ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ուղիղ 2 տարի առաջ 2023 թվականի այսօրը ադրբեջանական իշխանությունների կողմից ձերբակալվեց բարերար Ռուբեն Վարդանյանը։ Նա եւ մյուս քրիստոնյա հայ գերիները շինծու մեղադրանքներով շարունակում են պահվել Բաքվի բանտում։ Ռուբեն Վարդանյանի որդին Դավիթ Վարդանյանը այսօր հարցազրույց է տվել Civilnet-ին եւ մենք ներկայացնում ենք հարցազրույցից որոշ հատվածներ։ Այս ողջ ընթացքում շատ քիչ տեղեկություններ են ստացվել հորս պահման պայմանների մասին, հատկապես հիմա, երբ Կարմիր խաչ այլևս չի աշխատում Ադրբեջանում։ Այնինչ գիտենք սա է, հայրս իր պատախցում մենակ է։ Նրա առողջական վիճակի մասին ստույգ ոչինչ չգիտենք։ Ըստ նրա, ինքը լավ է եւ մեզ հորդորում է չանհանգստանալ, բայց հասկանում ենք, որ նա դա կասեր ցանկացած պարագայում։ Կարծում եմ նրա համար շատ ավելի կարեւոր են ոչ թե բանտարկության պայմանները, այլ իր եւ մյուս 22 քրիստոնյա հայ գերիների ձերբակալության պատճառները։ ԱՄՆ նախագահ Թրամփի թիմը կարծես ավելի պատրաստակամ է լուծել 23 հայ քրիստոնյա գերիների հարցը։ ՄԱԿ-ում Թրամփը հստակ նշեց, որ քրիստոնյաները աշխարհում ամենահալածող կրոնական համայնքն են եւ նա պայքարելու է դրա համար։ Միաժամանակ այնինչ հրապարակայնորեն ասվեց Վաշինգտոնում այս օգոստոսին, անշուշտ բավարար չէր թե մեզ, թե կարծում եմ ողջ հայության համար։ Մենք չենք կարող հասնել իրական խաղաղության առանց հայ քրիստոնյաների ազատման։ Միևնույն ժամանակ բավական ուշագրավ է այն, ինչ տեղի է ունենում հետնաբեմում եւ կարծում եմ պետք է ավելին անենք այս օրակարգը առաջ մղելու համար։ Կարծում եմ հիմա շատ կարևոր ժամանակներ են միավորվելու համար եւ մենք հայերս ունենք այդ բացառիկ հնարավորությունը։ Մենք ունենք աշխարհի ամենամիջազգային սփյուռքը, աշխարհի ամենաառանցքային ու կարևոր երկրներում։ Մենք ունենք իսկապես կարևոր IT եւ տեխնոլոգիական նորարարություններ։ Մենք աշխարհում քրիստոնեական ամենահին երկիրն ենք եւ մենք ժողովրդավարություն ենք, ինչը եզակի համակեցություն է մեր տարածաշրջանի համար։ Այնպես որ մենք ունենք բոլոր գործիքները եւ հարցը այն է՝ կարող ենք համախմբվել, մի կողմ դնել մեր տարբերությունները եւ միավորվել ոչ միայն գերիներին տուն բերելու, այլև ճշմարիտ, այլ ոչ թե թղթի վրա խաղություն ապահովելու համար։ Հարցազրույցում նշել է գործարար եւ բարերար Բաքվում ապօրինաբար պահվող Ռուբեն Վարդանյանի որդին Դավիթ Վարդանյանը։ Նշենք, Բաքուն Վարդանյանին մեղադրում է այսպես կոչված պատերազմ վարելու, ահաբեկչության, խոշտանգումների եւ այլ ծանր հանցագործությունների մեջ։ Այսօր այսքանը։ Մնացեք Փակ TV-ի հետ, լուրերի հետքերով։